Բայո Ժորժան, եթե տուն եք ման գալի, որի հողը շատ մեծ է, 18700-ից մեծ էս հողն է, 3 հատ առանձին շենք կա։ Նոր եմ դրել էս տունը շուկայի վրա ծախու։ Ուշադիր նայեք վիդեոն, որտեվ SF տուն շատ դիֆիցիտ է դժվար է ճարելը։ Շատերը որ ման եք գալի օրինակ հիմա Շարոյի ուզում, մեկ հաջողորդներ կան ասում են Հարություն ջան, տափակ հող ենք ուզում։ Տներ կա որ գնում տենում ենք, հա, մեծ հող ունի, բայց սարի վրա է, ասում ումա պետք։ Հիմա ուշադրություն դարձրեք։ Սա իր տունն է, main տունն է։ Երկու սենյակ, երկու բանիկ զուգարան լրիվ ռեմոնտ արած է, կողքնից բռնած, պորերից սկսած, լրիվ ռեմոնտ արած է, պատրաստ է։ Երկու ավտոյի carport ունի կայնելու։ Գարաժ չկա, սա carport-ն է, իր կայնելու տեղն է։ Այս տունը ունի 3 հատ առանձին մուտք փողոցից, այսինքն 3 հատ driveway ունի, առանձին մուտք ունի։ Մի հատը ուր որ կամերայի տղեն է իմանա նկարում իր հետևը, երկու հատ էլ այն կոմը կա հողի։ Հիմա այսօր մի հատ արի ֆրանկ իրար հետ, մի հատ ձեզի լրիվ ցույց տամ։ Անկյունի տունն է ինքը, շատ մեծ է իր հողը։ Գակ ավելի ճիշտ կպատկերացնեք, բայց քեֆս բերում աստե։ Եկել եմ նայում եմ։ Էս էլ ձախ կողմն է, տան դիմացի։ Ակտոսներս էլ չեմ բերել, ես էլ արևի տակ չեմ սիրում կանգնեմ, սո ինչքան կարամ հովի տակ ձեզի ցույց տանք։ Դուրս էլի նստելու տեղ կա, կրկնեցի որ երկու ավտո կարաստե կայնի, carport-ն է սա։ Երկրորդ շենքն է, սա մեջը չեմ ցույց տալու, բայց արդեն երևում է, որ գործ ունի անելու, ռեմոնտ ունի անելու, սո եթե շինարարության գործի մեջ եք կամ ծանոթ ունեք, մի հատ ձեր ճարտարապետի հետ խոսացեք, թե քանի հատ տուն կարաք ես հողի վրա սարքեք եւ այլն։ Երկրորդ մուտքը սա է փողոցից։ Էլի եմ ասում, շատ դիֆիցիտ է, որ տունը ունենա 3 հատ մուտք փողոցից։ Բավականին թանկ է, եթե ստուգեք ձեր շինարարի հետ, ձեզի կասի ինչքան փող է նայում, այդ փողոցից մուտք ունենալ է SF։ Էսի կնի արդեն երկրորդ շենքը։ Այս ձախ կողմի վրա այս թազա փետերը, որ տանտերը խփել է, bedroom-ից դուրս է ելնում, դուրս իր համար սիրուն հայաթ է սարքել, բանը նստելու տեղ։ Կարող է նպատակ ուներ ինչ-որ ADU սարքի կամ ուրիշ տներ սարքի հողի վրա, էսի ոնց որ սարքել է, որ իր համար privacy դինի, բայց ստեից էլ դուր կա, կարաք ելնեք հայաթ։ Այս երկրորդ շենքի հետևն էլ է դրել մի հատ էդ patio նստելու տեղ։ Ձիերի տեղը արդեն տեսնում եք, էսա, սաղ ձախ կողմը, ձիերի տեղն է սիրուն, հարևանի տունը վաբշե չեք տենում։ Երրորդ մուտքն է, հեն անդե է։ Էլի ձիերի տեղը, կենթանիների բանի տեղը, չգիտեմ ինչ եմ պահել, ինչ չեմ պահել ստե, բայց այս տունը մենք որ առանք հաճախորդի համար, մենք առանք առաջի տանտիրոջից։ Այս տունը քանի տարի է պարզաշուկայի վրա չէր եղել, իմ հաճախորդը առավ, հետո ֆինանսական պատճառներով չկարողացա ոնց որ իր այդ պլանները կատարի, մի քանի հատ տուն էր ուզում վրան սարքել եւ այլն, հիմա դրել ենք ծախու։ Մի խոսքով, երկրորդ շենքն է, ձիերի տեղն է, երրորդ մուտքն է, եթե կամերայի տղեն մի քիչ զումին կանի ավելի մոտիկից, առաջվա տանտերը մեզի ասեց, որ երեխեքի համար մի հատ տուն էր սարքած, այսինքն գնան մտնեն խաղան եւ այլն, դա էլ երեխեքի համար էր սարքած, դրա համար շատ փոքր է դա։ Ժորժ ջան, շատ դիֆիցիտ է, էլի կրկնեմ, մի հատ on-line ստուգեք, հողի size-ը նայեք, տան թարմությունը դիմացի մի հատ նայեք, ձեր ճարտարապետի հետ խոսացեք, ձեր ծանոթների հետ խորհրդակցեք, որտեվ դժվար է SF flat հող ճարելը մանավանդ այս էրիայում։ Հեռախոսից համար ունեք, երբ որ ուզում եք գաք տեսնել, խնդրում եմ զանգահարեք, ու արդեն կպայմանավորվենք։